հիմա դիմում են մեր առաջին նախագահին Լևոն Տեր-Պետրոսյանին, երկրորդ նախագահին Ռոբերտ Քոչարյանին, երրորդ նախագահին Սերժ Սարգսյանին եւ մեր վեհապար հորը։ Մենք այստեղ ենք, մենք ունենք ձեր աջակցության կարիքը, մենք այստեղի չենք գնալու։ Ես սպասելու ենք ինքան, մինչև դուք գաք, միանաք մեզ եւ մեզ առաջնորդեք։ Սաղաթելյանի առաջարկած այդ ֆորմատը, որ դուք վերջապես հավաքվեք ռոպե առաջ, նստեք, կասնեք որոշումը եւ մեզ առաջնորդեք, այլևս չի կարելի ուշացնել։ Մենք էստեղ ենք, մենք զոհվածների ծնողները, այսօր ձեր գործածխալների պատճառով, որ հայտնվել ենք էստեղ, մենք էստեղ եկել ենք, կանգնել ենք մեր երկրի համար եւ պահանջում ենք ձեզնից, որ դուք գաք եւ տեր կանգնեք մեզ ու մեր երկրին։ Եվ հիմա անհապաղ, այլևս ուշացնել չի կարելի, ոչ վաղը, ոչ մյուս օրը, հենց այսօր նստեք սեղանի շուրջ, եկեք համաձայնության եւ եկեք էստեղ առաջնորդեք մեզ։ Ամոթ է վերջապես, պարոնայք, ամոթ։